Եթե իշխող վրացական երազանք ժողովրդավարական Վրաստան կուսակցության հիմնադիր եւ պատվավոր նախագահ Բիդզինա Իվանիշվիլին առաջադրվի երկրի նախագահի պաշտոնում, նա կդառնա Վրաստանի պատմության լավագույն նախագահը, այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Վրաստանի արտարադատության նախարար Ռատի Բրեգաձեն, փոխանցում է Էխո Կավկազա.com-ը։ ԶԼՄ-ների ներկայացուցիչները նախարարին հարցրել են նախագահի պաշտոնում Իվանիշվիլի հնարավոր առաջադրման մասին։ Եթե պարոն Իվանիշվիլին որոշի առաջադրվել նախագահի պաշտոնում, ես վստահ եմ, որ նա կդառնա Վրաստանի պատմության լավագույն նախագահ, թեև չգիտեմ, թե ով կլինի նախագահի թեկնածուն, ասել է նախարարը և ընդգծել, որ իշխող կուսակցությունը պատրաստվում է տպավորիչ հաղթանակի։